Հայաստանի խոշորացած համայնքներում անգամ դեռ չեն ամփոփել ի վերջո շահերեն միավորումից, թե ոչ, բայց կառավարությունը դրանք էլ ավելի մեծացնելու նախագիծ է առաջ քաշել։ 10-ից ավելի խոշորացած համայնքներ գրավոր ծանուցվել են, թե առաջիկայում նոր միավորումներ կլինեն, որի արդյունքում համայնքները կիսով չափ կկրճատվեն։ Օրենքի նոր նախագիծը շուտով ազգային ժողով կհասնի, ինչպես նախկինում այս անգամ էլ ծրագրից դժգոհ են այն համայնքներում, որոնք կորցնում են իրենց առանձին կարգավիճակը, աշխատատեղ ու ընտրովի ղեկավարի պաշտոնը։ Սխալա, ես այն եմ ասում, որ սխալա, որ մեր համայնքը տանեն ալավերդ։ Մեր ասուն երեխացվին հատ չտալ իրան են դիտալ, եթե ընգավ ընդի կորան է ժողորդը, ես հետ։ Ուզում են, որ սենց կա, սենց են մնա, չեն ուզում, որ ավելի մեծանան։ Մի անգամ մեծացել ենք, այնա ուզում են տենց էլ մնա։ Ուզում ա խոշորացնեն, ուզում ա փոքրացնեն, ուզում ա անդլայնեն, միևնույնն ա անչազուրկ խավը պետք է մնա անչազուրկ։ 5 տարի առաջ խոշորացած Ալավերդի, Օձուն, Աղթալա և Շնող համայնքները կմիավորվեն Ալավերդի կենտրոնով։ Օրերս առանձին համայնքի կարգավիճակը կորցնող Օձունի և Աղթալայի համայնքապետարաներում բոյկոտել էին կառավարության ներկայացուցիչների կազմակերպած քննարկումը։ Համայնքապետարանի աշխատակիցները ցուցադրաբար հեռացել էին դահլիճից, մենակ թողնելով կազմակերպիչներին։ Իշխանության ներկայացուցիչներն ու խոշորացման ընդդիմախոսները միմյանց մեղադրում են անձնական ու քաղաքական շահեր առաջ տանելու համար։ Համայնքներում ասում են, վերևներում նոր խոշորացման են գնում, տեղերում համայնքապետերի վերընտրվելու շանսերը նվազեցնելու համար։ Հակառակ դեպքում ինչու նախկին խորհրդային շրջանն ընդգրկող համայնքում չեն ներառում խոշորացված Թումանյանը, որտեղ անցած տարի տեղական ընտրություններում իշխանության թեկնածուն պարտություն կրեց, հարցնում է Օձունի ավականու անդամ Տելեմակ Աղվանյանը։ Եթե Ալավերդի ռայոնն է, օրինակ Թումանյանի այդ կողմը, մեր հետ չի միացել, խի, եթե ընդհանուր տեղ միացնի կամ շրջան ենք ուզում, կամ ասում են նախնիների ծրագիրն, այսինքն իրանք ծրագիր չունեն։ Իշխանական պատգամավոր Արեն Մկրտչյանը նույն մեղադրանքը տեղի իշխանություններին է ուղում, որովհետև վերարտադրման խնդիր են փորձում լուծել կամ համարում են, որ իրենց վերարտադրման հարցը մեծ հարցականի տակ է։ Ինչու? Որովհետև 4 խոշորացված համայնքների կրկին խոշորացման պարագայում բոլորի խաղակարտերը խառնվում են, և համայնքապետերը, որոնք գոհ են խոշորացումից, որոնք խոշորացված համայնքի համայնքապետեր են, ստացվում է, որ դժգոհ են խոշորացումից։ Պատգամավորը հիմնավորում է, որոշել են Ալավերդուն չմիացնել Թումանյան համայնքը, քանի որ այստեղ ամենամեծ խնդիրը գյուղերն իրար կապող 27 կիլոմետրանոց դժվար անցանելի ճանապարհի հարցը լուծված է։ Կառավարությունն արդեն 3.5 միլիարդ դրամ է հատկացրել վերակառուցելու համար։ Մյուս խնդիրները համայնքի վիճակի է ինքնուրույն լուծել, համոզված է պատգամավորը։ Մինչդեռ Ալավերդուն միացող Աղթալայի համայնքապետ Արկադի Թամազյանը նշում է, հենց նույն պատճառներով պետք է, որ Աղթալային ձեռք չտան, թողնեն որպես առանձին համայնք։ Թվարկում է, անցած 5 տարիներին Աղթալայում բյուջեն կրկնապատկելու աննախադեպ աշխատանք են տարել, բոլոր մեծ ու փոքր բնակավայրերը գազաֆիկացրել են, ճանապարհները նորոգել, փողոցները լուսավորել, մանկապարտեզներ ու մշակույթի կենտրոններ վերակառուցել, այգիներ ու պուրակներ հիմնել։ Ինչու այս դեպքում կառավարությունը չի թողնում զարգանալ արդեն ինքնաբավ այս համայնքին, հարց է բարձրացնում Աղթալայի գործող ղեկավարը։ Չեմ ասում քավլիցի, որ խոշորացում չլինի, բայց այն համայնքները, որ խոշորացումը արդեն իսկ կայացել է և ունեն կայուն զարգացում, դրա իմաստը չեմ տեսնում ընդհանրապես։ Ալավերդում գործող համայնքային համախմբման և աջակցման կենտրոնի ղեկավար Օլեգ Դուլգարյանը կառավարության կողմից տարբերակված մոտեցում է տեսնում։ Կասկածներ ունի, թե իշխանությունները ծրագիրը կազմել են քաղաքական հաշվարկներով։ Միգուցե հիմնավորված են, միգուցե հիմնավորված են, բայց եթե այդպիսի մտքեր, այդպիսի քննարկումներ են ծավալվում, դա արդեն նշանակում է, որ բուն գործընթաց սխալ ուղիով է գնում։ Այսինքն չի կարելի մի գործընթաց առաջ տանել, որը բացի տնտեսական, բացի տեղային դժգոհություններից առաջացնի նաև կասկածանքներ քաղաքական հաշվարկների կամ քաղաքական ինչ-որ մոտեցումների մասին։ Խոշորացման նոր օրինագծով նախատեսվում է մեծացնել նաև լոռու տաշիրը, Արագածոտնի Թալինը և Սյունիքի Սիսյանը։